Բարոյական լեգիտիմություն չունի մի մարդ, որը կեղծում է սեփական գենսագրությունը, խոսքերի հեղինակ Լիլիթ Գալստյանը ընդամենը 2.5 տարի առաջ 4, 14 և 44 անգամ ուրացավ Ռոբերտ Քոչարյանին։ Այժի Հայաստան խմբակցության որոշпадգամավորներ իրենց ելույթներում երբեմն հիշատակում են իշխանության տարբեր ներկայացուցիչների նախկինում արված հայտարարություններն ու հակասությունները, ընդ որում այդ հայտարարությունների եւ դրանց heգինակների ներկայում ցուցաբերվող warkagadzii միջև ոմանք չեն խորշում օգտվել ընդཐུպ տեխնոլոգիական զարգացման հնարավորություններից իրենց ելույթները համեմատելով արխիվային ցանագություններով տեխնիկական աջակցությունից օգտվելու մեծ ցիրը հարե հատկապես նախին լրագրող Արեգնազմանուկյանը 1-այլ անդամ Հոյիդայական Լիլիթ Գ Քննարկման ժամանակ, ինչպես հայտնեն են հակասությունները հայտնաբերել, ՀՀ-ի Ընթամի քպական տեխնացու Արթուր Մանուկյանի կենսագրությունում եւ հայտնաբերված հակասությունները ցնցող դիսոնանս vorակել, ապա հավելել էր թե բարոյական լեգիտիմություն ունի, միմիթ որը կեղծում է սեփական կեսագրությունը։ Քանի որ խոսքի բացվել հակասություններից, ցնցող դիսոնանսից եւ բարոյական լեգիտիմությունից ապա թերևս արժե հիշել ոչ Վաղանցյանու արված միտեսաձայնագրություն, որում Տիկին Գալստյանի հնչեցրած մտքերն ու ձևակերպումները եւ այսօր ցուցաբերվող որ ցնցող դիսոնանս են հարուցում այլ նաև հարց են առաջադրում Տիկին Գալստյանը բարոյական լեգիտիմություն ունի լինելու մի խմբակցությունուն, որի փաստացի ղեկավարի մասին ոչ վաղանցյալում մեգմասած թե գեղեր արդը հայտնվում են թուբ ուրանում է նրան։ Խոսքը 2019 թվականի Սիվիլնետին տված հարցազրույցի մասին է, որում Տիկին Գալստյանը քնննադատական հայաց գցելով երկրի ընդհանացիկ վիճակին միաժամանակ ողջունում է 2018 թվականին տեղի ունեցած իր ձևակերպումը ժողովրդային հեղափոխությունը։ Մենք արդար եւ արդարացված ենք համարում փետավ ժողովուրդան ուզում էր ազատվել մի կապանքներից որտեղ նվաստացած էր արժանապատվությունը իրավունքները ազատ ձեռներեցությունը մի խոսքով սեփական երկրում արժանապատիվ ապրելու պայքար էր դա եւ ինչ լավ էր որ խաղաղան ցավ դա եւ մենք ունեցանք իշխանահոգեփոխություն Հետագա գුණավորումը մտահոգիչ է եւ ես մի քանի մտահոգությունների մասին խոսեցի եւ եթե պետությունը Նիկոլ Փաշինյանը ձախողվի, դա մեր երկրին հետընթացի նոր ռիսկ է ծածելու եւ մենք երբեք չենք չարախնդում պետականության ձախողումների համար եւ Նիկոլ Փաշինյանին չարախնդալու կեցվածք չունենք դա ճիշտազում 130 տարվա քաղաքական կապիտալ ունեցող ուժին թե ինչով է այսօրերին օրնի բուն զբաղված 130 եւ ավելի տարվա քաղաքական կապիտալ ունեցող ուսակցությունը ընթերցողը տեսնում է եւ լսում է ԱԺ ամբիոնից Հարցազրույց ավարի հարցին կարող եմ ասել, որ դուք բացահայտ չասեմ, բայց մտահոգ ե եւ աջակցում եք Ռոբերտ Քոչարյանին, Տիկին Գալստյանը հատուկ տոնով հակադարձում է՝ բացարձակապես ոչ, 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 4 անգամ, 14 անգամ կամ 44 անգամ կարող եք ձևակերպել։ Մենք անցյալի վերադարձ ճուն ենք եւ Հայաստանը Աստվացյանի վերադառնա անցյալին որպես պետության, պետականության ողակներ, որպես կառավարական ողակներ, ժողովրդավարության մակարդակ, որպես տնտեսական, սոցիալական անցյալին վերադարձ չկա։ Մեր երկիրը տարիներ շ պատանդնա ելել երբ որ ուզում ես քայլանել տղերք արդեն 21-րդ դարի գրեթե կեսերն ենք մոտենում մենք շարունակ անցյալը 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 այդ անցյալի կապանքներն ու պատանդությունը թույլ չեն տալիս որ մենք քաղաքակրթական մրցակցության նոր հորիզոններ բացենք մեզ համար դա վտանգավոր է մենք ուրանում ենք մեր անցյալը բայց անցյալը դասخاذելու համար ա ոչ թե շարունակ խեղտվելու եւ այդ ցեղից դուրս չգալու ընդգծենք որ պետության ղարավարման այդ փ <li>նախքան ժողովրդային շարժումը որը Լիլիթ Գալեստյանը ներկայացնում է մե կոալիցիոն գրեթե մշտական գործընկերներ եւ պատասխանատվուներ կրում երկրի կառավարման ворակների ժողովրդավարության մակարդակի եւ մնացած հանգամանքների համար դատելով 130-ամյա քաղաքական կապիտալով գուսակցության ներկայես բահվածքից կարելի է 4-14 44-անկամ եզրակացնել դաշնակցությունն այսօրել հհ նախկին նախագահներից մեկի Քոչեյանի պատանդառության տակ եւ սիրահոժար կատարումը վերջինիս հը հանգները այդպես էլ դաշ չխաղելով անցյալից եւ շարունակելով խեղտվել դաշնակցական падգամավորի ասած ցեղում իսկ Լիլիթ Գալստե անկախության վերահիշալ Պորտկումից հետո ԱԺ արտահերթ ընտրությունների ողջ ընթացքում աշխատում է առաջին պլանում լինել եւ հնարավորինս քիպ գանգնել Քոչարյանին Հայլագուրյանը իր Facebook-յան էջում գրում է 1988 թվականին մի խումբ ազգակորցաների անհերանեկարային շարժման պատճառով սկսված քանդվել եւ ավիրվել մեր ազգացած եւ հայրենի երկիրը Ղարաբաղի փրկությունից եւ հայաթափությունից անբարբաճում, երբ մեր հայրենասեր հերոս տղաների արյանգնով դե ֆակտո ազատագրված Արցախը 30 տարվա ողջ ընթացքում դատարկվում էր։ Իսկ ո՞վ է դրա մեղավորը, երբ Արցախում այլևս թուրքեր չկային, ինչու՞ չէիք կանխու մարտագախտը դեպի Երևան եւ Ռուսաստան։ Իսկ 19 դրուտ 98 թվականին երբ բարբարոս ցեղատեսակը բռնազավթեց Հայաստանը եւ հոկտեմբերի 27-ով վերջնականապես մեր երկիրը իրանով արեց արտագաղթը լայնཐապ ստացավ նաեւ Հայաստանից ձեր ապա ազգային եւ ազգակորցան ցեղատեսակը դարերով չի մոռացվի նաեւ այն բանի համար որ դուք սրփապիղծներդ քաղաքի կենտրոնում մեր նահատակված զինվորների երրաբլուր գերեզմանոցն եք թողել այ վիժվածքներ երբեւե գիտակցել եք թե ինչ զգացողությունը ապրում մարտը երբ օթանավակայանից քաղաք մտնելիս տեսնում եք երրաբլուր գ գարցում դա ոնց կդիտվի դերսի հյուրերի կողմից խոսում եք մեր հազարամյա եւ ապագապատմությունից երբ դուք ապրում եք միայն այսօրվա ձեր նեղ անznական շահերով դուք մտածել եք թե 100-200 տարի հետո ինչպես կնայվի երրաբլուր գերեզմանատունը պետք է ընդհանուր մեծ հուշահամալիր կառուցվեր մեր հերոս նահատակների համար իսկ նրան շիրիմները հուղարկավորեն իրենց ընտանեկան գերեզմանուցներում որպէսի ձեր քաղաքական եւ անznական շահերից ելնելով ամեն անգամ սատանի նման գիշերները ճայցելեք երրաբլուր եւ այնտեղ թուրքական դրոշներ չի դեք լավ կլիներ ձեր մեծ հայրենասիրությամբ այն այդք նրանց գերեզմանատներում մի խոսքով ձեր բարբարոս ցեղատեսակը մեր հայոց պատմության ճարիքն է աղբը եւ որպես այդտիսին կմնա հավերժ ինքեներ ջան առողջ ղեղեք մենք ժողովուրդն ենք դերը մեր երկրի իհե այսինքն առաջի 5 տարվա մեջ ըստ յուսյան համարը ոչ միայն չեմ վիճարում ներդրողները, կաքտա պաշտման դեպքում ոչ միջ 3 տարի, ողորքման համակարգերի եւ ջրավազանների դեպքում ոչ միջ 1 տարի, ոչ ավանդական մեշակաբույսերի դեպքում ոչ միջ 1 տարի։ Այս տարի գյուղի շրջանում շվջանակում վարկերը տրամադրվում են 5 հեկտարից ոչ միջ 200 հեկտար այգեգին նման համար 5 հեկտարից ոչ ավելի 100 հեկտար տարածքի համար ռոբոման արդյալական համակարգերի ներդրման եւ ջրավազանների կառուցման համար 5 հեկտարից ոչ ավելի 100 հեկտար կակտապաշտման ծածքերի ներդրման համար 1 հեկտարից 30 հեկտար, հեկտար ծնեբեկի փրոցեսսով հիռուկոլայի Բրյուսելյան եւ Պեկինյան կառավարների կոդրաբի դարձրի մշակ, մշակաբույսերի մի խոսքով մշակության համար եւ ծախսերի մասնակի փոխհատուցումը ներառված 5 հեկտարից 10 10 հեկտար այգեգինման համար առաջին տարվա խնամքի ծախսերը ներառված չեն իսկ մյուսների համար ներառված են 5 հեկտարից 10 հեկտար արդյական բ уроկման համակարգերի ներդրման համար փաստացի կատարված ծախսերի 50% փոխհատուցումն է վարկերի տոկոսադրույքների ս Subsidiarman ծրագիրը սա վերաբերում է 3-ից 15 միլիոն դրամանոց վարկերի ս Subsidiarman, վարկի տոկոսադրույքը ոչ 14%, ս Subsidiarman արժունքում հաստացի տոկոսադրույքը 5% վարկի գումարը 3-ից 15 միլիոն դրամ, մարման ժամկետը ոչ 3 տարի, մայր գումարի եւ տոկոսադրույքի արտոնյալ ժամկետը ոչ 6 ամիս са ոմնա լայնորեն կիդարվող ծրագիրն է եւ անցած տարի ընթացքում մոտավորապես 27000 շահառու են ունեցել ընդհանուր 72 միլիարդ դրամ ապորտվելով տողնային տավարաբուծության դավար, զարգացման ծրագրում մցրել են վարկային կոմպոնենտ